Բարև ձեզ։ Այսօր զրուցելու ենք Կողբ հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ եւ համահիմնադիր Արման Բարսեղյանի հետ։ Բայց ասեմ, որ ես հանդիպել եմ Արմանի չափազանց հետաքրքիր մտքերի եւ գործունեության դրսեւորման հետ, ինչ անել եւ ինչպես անել հաղորդումների շրջանակից եւ որոշեցի, որ անպայման հնարավորություն տամ նաեւ մեր լսարանին ծանոթանալու եւ իմանալու այդ մտքերի մասին։ Դե ինչ սկսենք եւ Արման ջան, շատ շնորհակալ եմ առաջին հերթին, որ ժամանակ գտաք գալու պետություն եւ գիտություն մեր զրույցների շարքին։ Փորձում ենք հասկանալ, թե այդ կոլեկտիվ գիտակցության, չգիտեմ, դրսևորումներ, տարբեր մտածող մարդիկ մեր հասարակությունում ինչպես են տեսնում պետականաշինությունը, ամեն մեկ իր գործունեության շրջանակում ինչպես է համադրում պետություն եւ պետություն կառուցելու գիտություն ասվածը, սենց ձևակերպենք, եւ այդտեղից առաջին այսպես հարցը, այդ ինչ անել եւ ինչպես անել շարքը, որ բավականին մտածված, այսպես երկար տնային աշխատանքով կարելի է ասել գաղափարներ կան այնտեղ։ Կուզեմ մի քիչ պատմեք, առաջինը երևի սկսենք կողմից եւ հետո արդեն կոնկրետ մոտենանք շարքին, որովհետեւ այդ երկուսը լրիվ կբացահայտեն, ինձ թվում է, մեզ դիտողների եւ ապագա յում դիտողների համար։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Ես եմ շնորհակալ հրավերի համար եւ նման հնարավորություն ընձեռելու համար։ Նախ շատ կարճ Կողբ հիմնադրամի մասին։ Կողբ հիմնադրամը հիմնադրվել է 2013 թվականին։ Հիմնական նպատակը տարբեր կրթամշակութային ծրագրերի իրականացումն էր։ Առաջի փուլում որպես կանոն օժտված երեխաների կրթության ֆինանսավորմամբ ենք զբաղվում, հետագայում 2 տարի հետո արդեն կենտրոնացանք նախագծերի իրականացման վրա, տարբեր բնույթի նախագծեր եւ նախագծերի մի ուղղությունը դա տարբեր բանախոսների հրավիրելն էր եւ փորձել տեսանյութերի միջոցով ներկայացնել բանախոսների մտքերը, առաջարկությունները, որոնք կարող էին ազդեցություն ունենալ մեր իրականությունը փոխելու վրա։ Եվ եթե չեմ սխալվում, 2018 թվականի սկզբին կամ 17-ի վերջին սկսեցինք արժեբանություն շարքը, որտեղ հրավիրել էինք տարբեր բանախոսների եւ հիմնական խոսակցությունը դա արժեքների մասին էր։ Եվ այնպես ստացվեց, որ բանախոսությունների այդ շարքի ընթացքում տեղի ունեցավ 2018-ին հեղափոխությունը եւ հետագա դրանով ակտուալացավ ըստ էության այդ բանախոսությունների շարքը, իսկ հեղափոխությունից հետո բնականաբար շատ ավելի կարեւոր էր, թե ինչ է պետք անել եւ ինչ ճանապարհներ կան համապատասխան փոփոխություններ իրականացնելու եւ այդտեղ առաջացավ ինչ անել, ինչպես անել բանախոսությունների շարքի միտքը, որովհետեւ տարիների ընթացքում բազմաթիվ մտքեր էին կուտակվել եւ ակտուալ էր, որ փորձել համակարգված դրանք ներկայացնել որպես որոշ վերափոխումներ իրականացնելու ինչ որ համակարգված պատկերացում։ Մոտավորապես դա էր տրամաբանությունը այդ շարքի։ Բոլոր նրանց համար, ովքեր որ չեն տեսել շարքը, շատ խորհուրդ եմ տալիս, իսկապես չափազանց հետաքրքիր է, բայց շատ կուզեմ առանձնացնենք մոտեցումները շարքում արժեքային հիմքերի առումով եւ կապելով նաեւ Մանվելի Սարգսյան ասածների հետ, որ մենք միշտ հետ ենք մնում ժամանակից, ձեզ մոտ էլ հստակ կա այդ թելը, թե ինչպես անել, որ լուծել խնդիրները, որոնց լուծման գործում մենք կարծես ժամանակավրեպ ենք լինում, շատ հաճախ։ Այդ երկու մասով արժեքային հիմքերի ու մոտեցումների առհասարակ մի քիչ պատմեք, թող ձեր մտքերը իմանան։ Շատ լավ։ Ինչ անել եւ ինչպես անել շարքի առաջարկությունները, մտքերը, գաղափարները, դրանք միմյանցից ոչ թե անկախ դիսկրետ մտքեր են, այլ ինքը որոշակի
համակարգ է, պատկերացումն ինչ որ պատկերացում է ապագայի տեսլական է, այլ հարց է, թե դա ինչքանով է օգտակար, ճիշտ կամ սխալ, դա այլ հարց է, բայց որ ինքը ամբողջական մի համակարգ է, դա կարծում եմ իսկապես այդպես է։ Ինչով է պայմանավորված այդ համակարգվածությունը։ Ընդհանրապես ցանկացած խոսք եւ ընդհանրապես ցանկացած համակարգ պետք է ինչ-որ հենակետեր ունենա, որի հիման վրա փորձել կառուցել մնացած այդ ամբողջ համակարգը։ Տվյալ դեպքում արժեքային առումով ելակետային արժեքը դա ազատությունն էր։ Այսինքն ինչը որ ներկայացվել է եւ այդ բոլոր գաղափարների համար ելակետային արժեք է հանդիսանում ազատությունը։ Եվ ազատության մասին երբ որ խոսում ենք, ըստ էության այդ համատեքստում հենց մարդուն ընկալում ենք որպես հենց ազատության դրսևորում։ Այսինքն ինչ որ շարքի շրջանակներում քննարկվել ներկայացվել է, ելակետը նա է, որ մարդը ինքն իր բնույթով ազատություն է։ Բայց կա նաև երկրորդ կարևոր միտքը, որ ցանկացած արժեք արժեքավոր է չափի մեջ։ Այսինքն ծայրահեղությունները արժեզրկվում են։ Եվ այդ տրամաբանության մեջ ազատությունը որպես արժեք, որպես իր արժեքը պահպանի, պետք է լինի չափ։ Եվ այդ չափ, այդ սահմանը դա դիմացինի ազատությունն է, կամ դիմացինի տեսանկյունից արդարությունն է։ Այսինքն, երբ որ այս շարքի դեպքում ասում ենք, որ ելակետային արժեքը ազատությունն է, այստեղ օրինակ արդարությունը ածանցյալ արժեք է, ինչի ոչ թե երկրորդական է, ոչ կարևոր, այլ արդարությունն է այնքանով, որքանով որ արդարությունը դիմացինի ազատությունը չոտնահարելն է եւ հետեւաբար արդարությունն է։ Հիմա երբ որ մենք վերցնում ենք ազատությունը որպես ելակետային արժեք եւ վերցնում ենք արդարությունը որպես դիմացինի ազատությունը չոտնահարելու արժեք, կա նաեւ եւս մեկ արժեք ինքնիշխանությունը որպես մարդկանց ազատությունների հանրագումար։ Այսինքն այս ամբողջ համակարգը կառուցված է հետևյալ սխեմայի, հետևյալ առանցքի շուրջ, որ մարդը կամ քաղաքացին ազատություն է, հանրության համար արժեքը մի մակարդակ բարձրանալու դեպքում արդարությունն է, որովհետև երբ որ խոսում ենք հանրության մասին, հանրությանը բնորոշող հատկանիշը գերակա արժեքը պետք է արդարությունը լինի, որպեսզի առանձին մարդու ազատությունը չոտնահարի մյուսի ազատությունը, եւ երբ որ մի մակարդակել ենք բարձր խոսում պետության մասին, արդեն խոսում ենք ինքնիշխանության մասին, որպես քաղաքացիների կամ մարդկանց ազատությունների հանրագումար։ Ու հետեւաբար այսուհետ ինքնիշխանություն օրինակ եզրը օգտագործելիս մենք դրա տակ նկատի ենք ունենալու հավաքական մարդկանց ազատությունների հանրագումարը։ Այդտեղ Արմեն ավտոմատ չգիտեմ ինչից է, բայց շատերի մոտ գուցե հարց առաջանա, որովհետև այս վերջին շրջանում ազատություն բառը որպես այդպիսին նաև կապվում է սովորույթներից կտրված լինել կամ անտեսել կամ չգիտեմ սովորույթներ, գուցե ասենք ադատներ, ասենք ավտոմատ բոլորի մոտ գալիս է պաշտպանողական ինչ որ չգիտեմ ռեֆլեքս է միանում մեր ընտանիքները, մեր եւ այլն, գիտեք, գուցե արհեստական ստեղծված հակասություններ են մեր ուղեղում տպված, բայց համոզված եմ, որ բոլորի մոտ ոնց էլ հակառակ որպես այդ բանը առաջանում է։ Այդտեղ կուզեմ մի քիչ մեկնաբանեք ինքնիշխանություն մարդու մակարդակում, ինքնիշխանություն պետության մակարդակում, ազատություն մարդու մակարդակում, ազատություն պետության մակարդակում, դրանք պարտադիր երևույթներ են, թե կարելի է զիջել ազատությունները եւ ինքնիշխանությունը մարդկային մակարդակում, ինչը օրինակ շատ հաճախ տեղի է ունենում մեր ավանդական ընտանիքների սկզբունքների մեջ, գուցե հիմա ավելի փոխվել է, բայց նույնիսկ այդ փոխվելու դինամիկան ծայրահեղացվում է։ Մի քիչ այդ մասով ինչ եք կարծում, ինչպես պահել այն ինչ որ լավ է։ Ցանկացած կառույց, ցանկացած համակարգ, այդ թվում նաև հանրությունը եւ պետությունը կարելի է կառուցել տարբեր արժեքների վրա։ Այսինքն այստեղ էլ որևէ դոգմա չկա։ Ազատությունը ցանկացած պարագայում կարելի է ընտրել արժեք եւ կառուցել։ Օրինակ հնազանդությունն էլ կարելի է վերցնել որպես արժեք եւ դրա վրա պետություն կառուցել։
եւ ոչ մեկը միանշանակ չի կարող պնդել, որ կառույցը ավելի արդյունավետ կամ ենթադրենք ավելի հաջողակ կլինի։ Երբ որ մենք խոսում ենք ելակետի մասին, այդ միակ տեղն է, որտեղ ընտրության հարց է։ Ամեն մեկը ընտրում է իր համար, թե ինչ արժեքի վրա է կառուցում։ Հիմա ես էլ չեմ պնդում, որ ազատության հիման վրա կառուցած համակարգը ամենաարդյունավետն է, բայց այն ինչը որ ներկայացվել է, այդ համակարգը ազատության արժեքի վրա է կառուցված։ Հիմա երբ որ մենք խոսում ենք ազատության մասին, ազատությունը ենթադրում է, որ նաև ռացիոնալություն, ազատությունը չի նշանակում, որ ինչ ցանկանում ես դա ես անում, այլ անում ես այն ինչ որ դու ինքդ ճիշտ ես համարում։ Ազատությունը ոչ թե կամայական գործողություններ կատարելն է, այլ քո տրամաբանությամբ ու քո դատողությամբ ինչը որ դու ճիշտ կհամարես, անում ես դա, այլ ոչ թե այն ինչ որ դու պարտադրված ես կամ քեզ պարտադրում են անել։ Հիմա այդ տրամաբանության մեջ երբ որ մենք խոսում ենք ավանդույթների, տրադիցիաների եւ այլնի մասին, շատ խնդիրը պարզ հանգուցալուծում ունի։ Եթե մարդը տրամաբանությամբ ընդունում է այդ ավանդույթը որպես օգտակար եւ դա ազատությունը իր գործադրելով պահպանում է այդ ավանդույթը, ուրեմն որևէ խնդիր չկա։ Բայց եթե ինքը համաձայն չի տրալ ավանդույթի հետ, գտնում է որ սխալ է դա, բայց ստիպված է հանրային պահանջով ճնշման ներքո դրան ենթարկվել, դա հակասում է, այսինքն ավանդույթները եւ տրադիցիաները եւ մնացած նմանատիպ նորմերը, որ կան հանրության մեջ, դրանք ազատության հետ կամ համահունչ են, կամ սահմանափակում են ազատությունը։ Հիմա այս կոնտեքստում, որի ընթացքում ներկայացվել է ինչ անել եւ ինչպես անել, քանի որ ելակետային արժեք է ազատությունը, այնքանով ինչքանով որ ավանդությունները մեր ազատությունը սահմանափակում են, այդքանով ուրեմն անընդունելի են այդ ավանդույթները։ Ընդ որում այդ ավանդույթների գերակշիռ չասենք, բայց մի զգալի մասը ռացիոնալ դատողության պարագայում բացարձակ ակտուալ չեն եւ շատ հաճախ նաեւ վնասակար են։ Հասկացա, այսինքն այդ փաստորեն մի անգամ նշել եք, ես կուզեմ էլի բարձրաձայնենք այդ միտքը, որ ամեն մեկի ինքնիշխանությունը այդ կապը, որ շատ կարևոր է թեկուզ մաթեմատիկական առումով երկու կապեր ֆիքսենք։ Ուրեմն ազատության եւ արդարության կապը եւ ազատության եւ ինքնիշխանության կապը։ Եթե ազատությունը չափից դուրս է եւ որևէ մեկի ազատությունը սահմանափակում է, թվաբանորեն ինչ է տեղի ունենում։ Մեկի ազատությունը դրական նշանով, այն մյուսի համար դառնում, քանի որ սահմանափակում է մյուսի ազատությունը, բացասական նշանով ընդհանուր առմամբ չեզոքացնում են միմյանց եւ այդ հանրությունը փաստորեն մի կողմում ազատությունը, մյուս կողմում սահմանափակում է։ Այսինքն դրանք փոխադարձ բալանսավորող են։ Ինքնիշխանության պարագայում դա հանրության անդամների ազատության հանրագումարն է։ Հիմա այդ հանրության մեջ ինչքան առանձին մարդկանց ազատությունը ավելի շատ է, բայց ոչ ի հաշիվ մյուսների, որովհետև հենց ի հաշիվ մյուսների է բացասական նշանով է դառնում եւ ինքնիշխանության վրա բացասաբար է անդրադառնում։ Այս կարևոր դրույթ է։ Այսինքն այսպես իդեալական վիճակը նա է, որ ամեն մեկի ազատությունը պետք է ձգտի առավելագույնի, բայց մինչև մյուսի ազատության սահմանը այդ հանրությունն ու այդ պետությունը կլինի առավելագույն ինքնիշխան։ Ես շատ կուզեմ նաև որ ավելի այսպես գետնի վրա եթե նայենք, շատ լավ օրինակեր, օրինակ ծնող երեխաների, ասենք չափահաս երեխաների, նույնիսկ համալսարան ավարտած եւ այլն ծնողների հետ ապրելու եւ չինքնուրույնանալու մեր հակումները։ Ընդհանուր մի քիչ տենց կոնցեպտուալ խոսակցությունից եթե պրակտիկ դաշտ, շատ ավելի պարզ հարց կա։ Մեր հանրությունը եթե քանի դեռ չի գեներացնում ինքնաբավ անհատներ, մեր պետությունը չի կարող լինել ինքնիշխան, որովհետեւ եթե այս ֆորմուլան ենք կիրառում, որ ասում ենք որ թվաբանորեն երկրինքնիշխանությունը առանձին մարդկանց ինքնուրույնության, ազատության, ինքնաբավության հանրագումարն է։ Հիմա մեր հանրությունը ըստիս չի գեներացնում ինքնաբավ անհատներ եւ հետեւաբար օրինաչափ է, որ նաեւ ինքնիշխանության մակարդակը ցածր պետք է լինի։ Իսկ ինքնաբավ անհատներ չի գեներացում հազար ու մի տարբեր պատճառներով, այդ թվում նաեւ ավանդույթների պատճառով։ Հիմա եթե մեր մոտ նորմալ է, որ մարդը կարող 25, 30, 40 տարեկանում շարունակի ծնողների հետ ապրել, որը ավտոմատ միևնույնն է, ենթադրում է, որ
որոշակի ինքնուրույնության, ինքնաբավության պակաս, պարզա որ դա ինչ-որ ձևով անդրադառնում է նաև այդ հանրության, ինքնաբավության, պետության ինքնիշխանության վրա։ Երկրորդ հարցը, որ շատ հետաքրքիր մոտեցում է, ժամանակի խնդիրը, որ մենք միշտ ինչ-որ ձևով ուշացած ենք լինում գնացող գնացքներից, այդտեղ հիշում եմ մեր տեխնոլոգիական ժողովուրդ տեխնոլոգիական հանրույթին այ մոտեցումներում կա, որ չարժի սպասել կամ գնահատել այն ինչ որ ունես արդեն ոնց ասեմ կիրառվող տեխնոլոգիայի իմաստով եւ շարունակել դրանով զբաղվել, այլ արժի ցած կատարել այն տեխնոլոգիաների ուղղությամբ, որոնք նույնիսկ աշխարհում նոր են մշակվում։ Դե պարոն Սարգսյանը նախորդ ձեր հարցազրույցում շատ կարևոր հանգամանք էր նշել, որ կարծես մենք անընդհատ ժամանակից հետ ենք գնում, չենք հասցնում։ Այսինքն ինչ որ մի բան երբ որ փորձում ենք անել, արդեն ակտուալ չի, ուշացած ենք լինում, որը իսկապես խնդիր է եւ պետքա գտնել լուծում, որպեսզի կարողանանք ի վերջո մենք պետքա մեր հաջողության ստրատեգիան գտնենք։ Հիմա այդ հաջողության ստրատեգիայի համար կան մշակված բազմաթիվ մոտեցումներ, ասենք ենթադրենք ինչ որ մեկը եթե արդեն հաջողությամբ առաջ է շարժվում, ստրատեգիայի միանալ, ենթադրենք այդ հաջողակին, տարբեր մեխանիզմներ կարող լինեն։ Հիմա շարունակելով պարոն Սարգսյանի միտքը հետ չընկնելու համար մի տարբերակն էլ նա է, որ ունենալ մի քայլ առաջ ապագայի պատկերացում, ուր է գնում աշխարհը, զարգացումները ուր են գնում եւ փորձել այդ պատկերացումը ունենալով մի քայլ առաջ ընկնել զարգացումներից։ Դա բնականաբար նաև ռիսկեր է պարունակում, այսինքն միանշանակ այդպես հաջողության ստրատեգիա չկա, բոլոր ստրատեգիաներն ունեն իրենց ռիսկեր, բայց Հայաստանի պարագայում եթե մենք ընդհանուր նայում ենք ելակետային բազային արկա ռեսուրսները, արկա իրավիճակը, ստարտային կետը, որտեղ մենք գտնվում ենք, հազար մի այլ հանգամանքներ, իմ կարծիքով առնվազն տարբերակներից մեկը հաջողության, հնարավոր հաջողության, ոչ մի բան երաշխավորված չի, բայց հաջողության, հնարավոր հաջողության ստրատեգիա դա նա է, որ փորձել պատկերացում կազմել ապագայի որոշակի ու այդ պատկերացումը փորձել մի քայլ առաջ իրականություն դարձնել եւ ինչպես դա կարելի է անել եւ դա ինչով հաջողության կբերի։ Էլի երկու հանգամանքի վրա հատուկ անդրադառնանք դրանց։ Ինչպես է հետեւյալն է, շատ պարզ մեթոդ կա, եթե հետ ես գնում ժամանակի մեջ եւ փորձում ես տեսնես իրադարձությունները, երևույթները զարգացման ինչ միտում ունեն, դեպի ուր են զարգանում, եւ երբ որ դու տեսնում ես, որ հայտնաբերում ես ինչ որ մի միտում զարգացման, դու այդ միտումը կարող ես էքստրապոլյացիա անել դեպի ապագա եւ փորձել այդ միտման շարունակական հետագա զարգացումը տեսնել եւ դա դրա հիման վրա փորձել ձևակերպել ապագայի պատկերացում։ Օրինակով։ Հիմա կոնկրետ օրինակով։ Երբ որ ես ասում եի մի քիչ առաջ, որ ելակետը այս խոսքի ազատությունն է, դա պատահական ընտրություն չի կամ ճաշակի հարց չի, որ մեկը ընտրի ազատություն, մեկը ընտրի հնազանդություն, մեկը ընտրի, չգիտեմ, կատարելության ձգտում եւ այլ եւ այլ։ Դա էլի շատ ռացիոնալ ընտրություն է, ինչի։ Երբ որ այդ նույն մեթոդով հետ են գնում պատմություն դեպի ռետրոսպեկտիվ հետ են գնում պատմության ընթացքում եւ փորձում ենք հասկանալ թե հանրությունները, պետությունները ինչպես են զարգացել, ինձ թվում է շատ հեշտ տեսանելի է մի կարևոր միտում, որպես կանոն ավելի առաջադեմ են եղել այն հանրությունները եւ այն պետությունները, որտեղ ազատության մակարդակը ավելի մեծ է եղել։ Այսինքն օրինակի համար ակնհայտ է, չէ՞, որ հիմա մի քիչ Ամերիկան, վերենք օրինակ, որպես հստակ մի քիչ ավելի ստանդարտ այդ ստրկատիրական, ֆեոդալական, ոնց որ դրանք էլի տենց միանշանակ հասկացություններ չեն, բայց եթե նույնիսկ դրանցով նայենք, հիմա ստրկատիրական հասարակությունը փոխարինվում է ֆեոդալական ենթադրենք ֆորմացիայով, որովհետև մեծ հաշվով, որովհետև մի մակարդակ մարդու ազատության մակարդակը բարձրանում է, մոտիվացիան բարձրանում է ու դրա արդյունքում արտադրողականությունն է բարձրանում։ Նույնը մի մակարդակ հետո կապիտալիստական ենթադրենք հարաբերությունների պարագայում էլի մարդու ազատության մակարդակը բարձրանում է, մոտիվացիան մի մակարդակ էլ է բարձրանում։ Հիմա դրանից ինչ է հետևում։ Փորձել նայել ապագային ու հասկանալ, լավ, այս ազատության, եթե
առաջադիմության չափանիշը ազատության մակարդակի ավելացումն է։ Այդտեղից է մոտիվացիայի ազատության մակարդակի ավելացումը կորելացված է մոտիվացիային, ու եթե պատմության ընթացքում իսկապես դա ճիշտ գիծ է, որ ինչքան ազատության մակարդակը բարձրանում է, այնքան մոտիվացիան, արտադրողականությունը եւ հաջողությունը դրան կորելացված է, ուրեմն հիմա պետք է փորձել հասկանալ դեպի ապագա ոնց ավելացնենք ազատության մակարդակ։ Ու այդտեղ բազմաթիվ մտքեր կարան ծնվեն։ Օրինակ նա որ վարձու հիմա եթե ընդհանրենք գործատուի եւ աշխատողի հարաբերությունները վարձու աշխատանքի տրամաբանություն ունի, արդեն հիմա երևում է դրա բաները, որ ֆրիլանսինգը օրինակ որը այլ հարաբերություն է, ավելի առաջադեմ մոտեցում է։ Ու հիմա մենք տեսնում ենք, չէ, որ դա աստիճանաբար փոխարինվում է, բայց դա պատահական չէ։ Միտումը պատմության խորքից գալիս է, որովհետեւ դա ավելի արդյունավետ է։ Մարդը չի ուզում ժամը 9-ից մինչև 6-ը հստակ ինչ-որ կանոներ, ուզում ազատություն, բայց դա չի նշանակում ինքը պատրաստ չի գործ անի, ավելին ինքը շատ ավելի արդյունավետ կարող աշխատի։ Եթե դա մենք նայում ենք քաղաքացի պետություն հարաբերության մեջ, այսօր պետությունն ու քաղաքացին հարաբերում են օրինակ ֆինանսական առումով հարկերի ձևով, չէ՞, հարկը հարկադրանք է ենթադրում։ Հիմա միգուցե գտնել ձև, որ հարկադրանքը հանել ազատության այլ գործիք դնել, որը ավելի մեծ ազատություն կենթադրի։ Ու այդ մեթոդով ըստ էության, եթե մենք կարողանանք ապագայի այնպիսի պատկերացում ձևակերպել, որը ներկայի համեմատությամբ ենթադրում է ազատության ավելի մեծ մակարդակ, դա ավելի առաջադեմ համակարգ կլինի։ Հայաստանի պարագայում դա շատ ավելի կարևոր է, որովհետև նյութական ու մնացած ռեսուրսների առումով, քանի որ այնպես չի, որ մենք շատ մրցակցային ենք, մեզ իմ կարծիքով տարբերակներից մեկը հաջողության դա հենց այդ առաջադիմական մտքերի, գաղափարների ձևակերպումն է եւ փորձարկումն է, որովհետեւ եթե մենք դառնանք պետությունները ի վերջո ինչ որ օգտակար գործառույթ ունենան, դերակատարություն ունենան։ Այսինքն եթե մենք հերթական ինչ որ մի պետություն ենք, որը բոլորի նման նույն ամեն ինչը նույնը կրկնում է, մեր գոյության իմաստը շատ դժվար է հիմնավորել, հա, մեր համար կա մեր գոյության իմաստը, բայց աշխարհի համար չկա մեր գոյության իմաստը։ Բայց եթե մենք կարողանում ենք ձևակերպենք մի քայլ առաջադեմ գաղափարներ եւ մենք փորձարկում ենք այդ գաղափարները, իհարկե դա ռիսկեր ունի, բայց որոշ դեպքերում նաեւ այդ փորձարկման արդյունքները հաջող են եւ մենք դա փորձում ենք այդ փորձարկումների հաջող արդյունքները պայմանական ասած արտահանել, մենք կոնկրետ դերակատարություն ենք ստանում։ Իմ կարծիքով դա կարող է լինել մեր երկրի պետության դերակատարումներից հիմնական դերակատարություն, այլ լուծումներ էլ իհարկե կարող են լինել, բայց կարծում եմ, որ դա իսկապես կիրառելի է, որովհետև մենք ունենք դրա համար որոշ նախապայմաններ։ Ունիտար պետությունը, չէ՞, մեր մոտ շատ ավելի հեշտ է նմանատիպ փորձարկումներ անել, քան ասենք Ռուսաստանի Դաշնությունում։ Համեմատաբար ծավալի առումով փոքր պետություն է, էլի հեշտացնում է փորձարկումների գործը։ Իմ կարծիքով բազմաթիվ հանգամանքներ կան, որ մեզ հնարավորություն է տալիս, որ առաջադեմ գաղափարները փորձարկենք եւ փորձենք աշխարհին դրանով պիտանի դառնանք։ Իսկ եթե այդ գործառույթը մենք ստանձնենք, դա արդեն բավական մագնիսի նման հետաքրքրություն կառաջացնի Հայաստանի նկատմամբ։ Ստացվում է այսպես էքսպերիմենտների, էքսպերիմենտալ պլատֆորմ, երկիր, որտեղ կառավարելի այդ փորձարկումներն է, բայց մյուս անմիջապես էլի գալիս է, ես մի քիչ այստեղ նաև ուղղակի փորձեմ որպես հաղորդումը դիտող հարց տալ, վախը նոր բաների նկատմամբ, բայց կստացվի, չի ստացվի, միշտ ավելի հեշտ է անցած ճանապարհով քայլելը երևի բնական վախ է դա, հատկապես նման կտրուկ շրջադարձային մոտեցումների դեպքում, ոնց որ, չգիտեմ, հասկանալի է, որ հիմա օրինակ կրթական, եթե վերցնենք այդ որպես ոլորտը շատ հարցերով չի լուծում մեր խնդիրները, ու հաղորդումից առաջ խոսում էինք մտածելակերպի մասին եւ այլն, բայց նաեւ շատ սարսափեցնող է այդ էքսպերիմենտների մեջ մտնելը։ Այդ դեպքում ո՞րն է մոտեցում ճիշտ ճանապարհը։ Նախ առաջինը փոփոխությունները մեզ չեն հարցնում, մենք ցանկանում ենք այդ փոփոխությունները, թե չէ, փոփոխությունները մեզանից անկախ միևնույնն է տեղի ունենալու են, այսինքն այդ process-ները մեզնից անկախ լինելու են։ Եվ մենք էլ տեսնում ենք, որ տեղի ունենում են, այսինքն այնպես չի, որ մենք ընտրություն ունենք
ենթադրենք ինչ որ ստատիկ կայուն միջավայրում մնանք, թե փոփոխություններ ունենանք։ Այդ փոփոխությունները անխուսափելի են։ Մեր իրականության իմ կարծիքով ամենակարևոր միտումներից մեկը, այդ միտումները ճիշտ բացահայտելը շատ կարևոր է, որովհետև երբ որ դու միտումները գիտես, ուր է գնում դեպի աշխարհը, դու կարողանում ես քո վարքագիծը ճշգրտես։ Մեր անհաջողությունների մի զգալի մասը գալիս է իրականում նրանից, որ մենք չենք հասկանում ինչ է կատարվում իրականության մեջ եւ համապատասխան մեր վարքագիծը չենք ճշգրտում։ Ու մենք դառնում ենք մեր գործողությունները, մեր վարքագիծը իռելևանտ դառնում ու տուժում ենք դրանից։ Հիմա եթե մենք ընդունենք, որ նոր իրականությունը ենթադրում է շատ արագ փոփոխություններ եւ անորոշության շատ մեծ աստիճան, այսինքն ինչքան էլ ինֆորմացիան շատ է, ինչքան էլ որ գիտելիքը թվում է, որ կուտակվում է շատանում, բայց դա չի նշանակում, որ մեր հնարավորությունները ապագան կանխատեսելու, կառավարելի դարձնելու մեծանում են, ճիշտ հակառակը, ընդհակառակը փոքրանում են, անորոշությունը շատ ավելի մեծ է, շատ ավելի փոփոխությունները արագ են տեղի ունենում։ Հիմա նման միջավայրում դու երկու բազմաթիվ տարբերակներ կան, բայց առնվազն կամ դու արձագանքում ես փոփոխություններին, կամ դու ինքդ ես դառնում այդ փոփոխությունը։ Հիմա փոփոխություններին արձագանքելու ստրատեգիայի առումով դե կարելի է փորձել, բայց դա դրանով միշտ ուշանալու ես։ Այսինքն այն ինչ որ նախորդ ձեր հարցազրույցին պարոն Սարգսյանն էր նշում, եթե փոփոխությունը տեղի ունենա ու դու պետք է արձագանքես դրան, միշտ ուշանալու ես։ Մյուս ստրատեգիան, երբ որ դու ինքդ դառնում ես այդ փոփոխությունը, դա էլ ուրիշ ռիսկեր ունի, բայց խոսքը չի գնում, որ մի օրվա մեջ կտրուկ ինչ-որ փոփոխություններ։ Այդ փոփոխություն, երբ որ դու ունես տեսլական, կառավարելի փոփոխություններ իրականացնել, ռիսկերը կառավարելի, դա լիարժեք իրատեսական բան է։ Այսինքն փոփոխությունը պետք չի միանգամից բոլոր կամուրջները վառել եւ անցնել այդ փոփոխված նոր ճանապարհին։ Կան էլի մեթոդներ փորձարկել փոքր մասշտաբի վրա, ի վերջո չհրաժարվել հնից, ինչ որ մի этап զուգահեռ վարել, հազար մի գործիքներ կան, բայց մի բան ըստ իս միանշանակ է, եթե դու ինչ որ ապագայի տեսլական ունես, ինչ որ նպատակներ ունես, այդ նպատակները իրականացնելու համար բնականաբար պետք է փոփոխություններ իրականացնես։ Եվ այդ փոփոխությունները ինչքան առաջադեմ լինեն, այնքան հավանականությունը մեծ է, եթե ճիշտ ռիսկերը կառավարվի, որ իսկապես հաջողության կհասնես։ Մի քիչ անդրադառնանք կրթության թեմային, որովհետև այսքան 3 թեմաներ վերցնենք, որոնց նաև անդրադառնում եք ինչ անել, ինչպես անելու, տնտեսությունը, կրթությունը, պետականաշինության մասով կարծես մի քիչ մոտեցանք ինքնիշխանության կոնտեքստում, բայց էլի այնտեղ հետաքրքիր մտքեր կան։ Ամեն դեպքում մարդիկ կնային, բայց կուզեմ առանձնացնենք կարևոր այսպես դրույթներ հենց կրթության հետ կապված, հետո տնտեսության եւ եթե էլի հիշեք նաև պետության որպես ինստիտուտի եւ քաղաքացու հետ շփումների այս բազայի վրա, այսինքն ինքնաբավ քաղաքացին, որ որոշում է կայացնում հաշվի առնելով դիմացինին եւ կառուցում է իր հապագան։ Ինչ կրթություն պիտի ստանա։ Տեսեք, կրթությունը ընդհանրապես մեր շատ դեպքերում ձախողումների պատճառը կանում է նրանում, որ մենք ինչ որ մի միջավայրի համար մշակված մոդելը, տրամաբանությունը փորձում, հետո միջավայրը փոխվում է, բայց մենք իներցիայով փորձում ենք նույն բանը շարունակել։ Հիմա մեր մոտ կրթության հետ ճիշտ նման իրավիճակ է։ Այսինքն մենք պայմանական, եթե ասենք ժամանակային առումով նայենք, 20-րդ դարում ենթադրենք, կամ 19-րդ դարում, կամ 20-րդ դարում ունեցել ենք քիչ թե շատ կանխատեսելի, համեմատաբար ավելի կայուն իրավիճակ, որտեղ օրինակի համար գիտելիքը իրական արժեք ուներ։ Եվ մարդը, որպեսզի ինքնաբավ լիներ, ինչ էին ասում, ասում են դու պետք է կրթություն ստանաս, եւ կրթություն ստանալու համար նկատի ունեին գիտելիք պետք է ստանաս։ Այսինքն մարդը գնում էր կոնկրետ սովորում էր ինչ որ գիտելիքներ էր ձեռք բերում եւ այդ գիտելիքները 5 տարի կամ 10 տարի հետո գնում էր ինչ որ ոլորտում կիրառում էր, ինքնաբավ էր եւ այդպես այդ ցիկլը աշխատում է։ Հիմա ինչ է տեղի ունեցել հիմա, երբ որ իրականությունը շատ արագ փոխվում է ու մեծ անորոշություններ են, գիտելիքը արժեզրկվում է, որովհետեւ այն ինչը որ հիմա բուհում մարդը սովորում է, փաշ չի որ 5 տարի հետո դա արժեք է ունենալու։ Եվ հետեւաբար գիտելիքը որպես ինքնաբավության
հիմք իրականում բավարար չի արդեն։ Հիմա հարց առաջան, լավ, եթե գիտելիքը բավարար չի, ապա որպեսզի մարդը ինքնաբավ լինի, որտեղ մենք տեսնում ենք, չէ՞, շատ մարդիկ կան, որ սովորել են, լավ կրթություն են ստացել, բայց այսօր չեն գտնում իրանց տեղը, որովհետև այդ գիտելիքը պահանջված չի, ընդհանրենք։ Կամ չեն պատկերացնում, որտեղ ոնց։ Հա, որտեղ նախորդ պայմանական ասած նախկինում աշխարհը ավելի ստատիկ էր, կանխատեսելի էր, եթե դու գիտեիր կոնկրետ ինչ-որ մի գիտելիքի ֆիզիկայի ինչ-որ ոլորտի տիրապետում էիր, դու կունենայիր այսինչ բնույթի աշխատանք մոտավոր։ Հիմա դա այդպես չի, դու կարող ես սովորել, հետո 5 տարի հետո դրա պահանջարկը չլինի։ Հիմա այս նոր իրավիճակում ի՞նչ է պետք, որ մարդը պահանջված լինի եւ ինքնաբավ լինի։ Պետք է ելնել նրանից, որ ամբողջ կյանքը սովորելու process է։ Այսինքն այլևս բաժանել կյանքը էտապների, երբ որ սկզբի փուլում սովորում էինք, չէ, ինչ որ մի պահ դպրոց, հետո բուհ սովորում էինք, հետո աշխատանքային գործունեության ժամանակ էր գալի, հետո էլ ենթադրենք թոշակային տարիք ենք, չէ։ Մենք նույնիսկ ասում ենք, ձեր գործը սովորելն է, մեր գործը աշխատելն է։ Հիմա այդ դա վերացել է։ Այդ այսինքն process-ում ենք վերանալու։ Այսինքն ամբողջ կյանքի ընթացքում եւ պետք է ռեալ գործունեությամբ զբաղվել եւ անհրաժեշտ է սովորել։ Հիմա նման պարագայում կրթության դերը որը պետք է լինի։ Կրթության դերը պետք է լինի, որ սովորեցնի ճիշտ մտածել։ Հա, պրիմիտիվ բանալ բան է, չէ՞ թվում ճիշտ մտածել, բայց այսօր դուք եթե ուշադիր լինեք, առավոտյան որ դուրս եք գալիս տարբեր հանդիպումներում, եթե մի քիչ ուշադիր լինեք, մեր շուրջ խոսակցությունների, քննարկումների մեջ ինչքան անտրամաբանական բան կա։ Որովհետև պարզ մարդ որովհետև մեր կրթական համակարգը այդ մտածելու կարողությունը, նույնիսկ չեմ ուզում սկզբում ավելացնեմ քննադատական մտածողություն, որովհետև մտածողությունը կամ մտածողությունը ճիշտ է կամ սխալ է, տրամաբանական է կամ անտրամաբանական է, ենթադրենք, քննադատականի հարցեր չկա։ Սովորել ինչպես սովորել նոր բան։ Այդ հատկությունները պետք է մարդու մոտ լինի, որ կարողանան ժամանակի ընթացքում այդ փոփոխվող իրականության մեջ իր տեղը գտնի։ Եվ նաև շատ կարևոր է մի հանգամանք էլ, որ ու խնդրեմը իրականում նաև դրանից է գալի, մեր մոտ խզվածություն կա պրակտիկայի եւ տեսության մեջ։ Այսինքն նույն այդ խնդիրը, երբ որ առանձնացնում ենք, ասում ենք մարդը պետք է գնա կենտրոնացված ինչ-որ մի բուհում 5 տարի սովորի, հետո գնա աշխատի։ Այդ երկու ոլորտների այդ խզվածության արդյունքում իրականում խնդիրը նրանում է, որ այն տեսական գիտելիքը, որը որ սովորում են, պրակտիկայի հետ որևէ կապ չունի եւ հետեւաբար որպեսզի այդ կապը լինի, պետք է լուծումներ գտնել, որպեսզի կրթությունը կոնկրետ խնդիրի լուծելու շուրջ կառուցվի։ Կրթությունը կոնկրետ պրակտիկ գործունեության շուրջ կառուցվի։ Օրինակ, ինձ թվում է, իհարկե մի քիչ առաջ ենք ընկնում ժամանակի մեջ, որ ինչ որ մի ժամանակ հետո ռացիոնալ մտածող երիտասարդները հանրակրթությունից հետո, ես չեմ ուզում ասեմ դպրոց կամ, բայց հանրակրթությունից այն մինիմալ բազան ստանալուց հետո ինստիտուցիոնալ թե դա ոնց կլինի այլ հարց է։ Պետք է ուղղակի սկսեն ինչ-որ կոնկրետ գործունեությամբ զբաղվել եւ կոնկրետ գործունեության process-ում ինչ-որ խնդիրներ լուծելու ընթացքում զուգահեռ եւ համատեղեն եւ կրթությունը եւ սովորելը։ Նույն եթե պարզացնենք այսօրվա պայմաններում դպրոցից հետո ինձ թվում է ոչ մի բան չի խանգարում, որ եթե ինստիտուցիոնալ լուծումներ լինեն, օրինակ կազմակերպությունները բիզնես ունենան նաև այդ կրթական կոմպոնենտը, այդ կարևոր է, որտեղ առանց դրա չի լինի, գնան ուղղակի սկսեն զբաղվել, ընտրեն ոլորտը, որտեղ ուզում են իրենց փորձեն, գնան փորձեն կոնկրետ աշխատելով, խնդիրներ լուծելով, որովհետեւ մի մասը աշխատելով, մի մասը սովորելով, հետո մյուս մասում գործադրելով այդ սովորածը, ինչ որ մի ժամանակահատվածում կարճ կհասկանան, դա ճիշտ է ընտրություն կատարել եւ առաջ կգնան։ Եթե զգում են ճիշտ ընտրություն չեն կատարել, կփոխեն ոլորտը, բայց այստեղ շատ կարևոր հարցեր է լուծվում։ Նախ առաջինը ոչ թե գնում են 5 տարի սովորում, հետո 5 տարի հետո գնում ինչ-որ միտեղ աշխատում ու հասկանում, որ սխալ ընտրություն են կատարել, այլ կարան 6 ամիս հետո հասկանան, որ այս ոլորտը ճիշտ չեն ընտրել, փոխեն։ Առնվազն 4-5 տարի շուտ են մարդիկ մտնում աշխատանքի շուկա։ Իհարկե, համատեղելով սովորելը եւ աշխատանքը, բայց 5 տարին շատ 4-5 տարին շատ լուրջ առավելությունն է, որ աշխատանքային շուկա շուտ մտնեն։ Դրանից բազմաթիվ այլ հետևանքներ է բխում իրականում։ Դա նույնիսկ ժողովրդագրական հետևանքներ կարող ունենա։ 4-5 տարի շուտ սկսելով աշխատել,
գուցե եւ դա նաեւ նպաստի ժողովրդագրական վիճակին, որովհետեւ ժամանակային առումով գուցե մի երեխա ավելի ունենան այդ ընտանիքում։ Հետևանքները բազմազան տարբեր են, իրականում հիմա այդպես դետալների մեջ իմաստ չունի։ Իսկ այդտեղ գիտական, այսինքն գիտական աշխատանքը մենք գիտենք, որ պահանջում է ավելի տևական ու կրթություն գիտելիքի ամեն դեպքում հավաքելու գործընթաց ավելի քան միանգամից աշխատաշուկայում դրսևորվելու կամ փոքրիկ խնդիրներ, արդյոք վտանգավոր չի լինի դա կորցնելու, ասենք, տևական այդ աշխատանքը։ Միտքը պարզ, այսինքն եթե բուր չի գնում, ապա այդ գիտական, այդ գիտելիքը եւ այլն բավարար չի, որպեսզի ունենանք նաեւ այդ ամուր գիտական բազան։ Իհարկե, եթե պարզ նայենք, որ դպրոցից գնում է աշխատել, իհարկե դա չի լինի, բայց այն ինչի մասին որ խոսում ենք, ինքը ենթադրում է նաեւ կազմակերպության գործատուի լուրջ վերափոխում։ Այսինքն դա ոչ թե խոսքը միայն գնում է մարդու մասին, որը սկսում է ամբողջ կյանքի ընթացքում եւ գործունեությամբ է զբաղվում եւ աշխատում է, այլ նաեւ գործատուի փոփոխության մասին։ Կազմակերպությունները պետք է ըստ էության համատեղեն իրենք էլ ունենան ինստիտուցիոնալ այդ կառույցը եւ սովորացնելու եւ կոնկրետ աշխատանքային գործունեությունը կազմակերպելու առումով։ Հիմա ինչ նկատի ունենք օրինակ դրա ներքո։ Եթե դա ոչ թե նշանակում է որ մարդը գնում է պրակտիկ ուղղակի գործը աշխատելու ընթացքում է գիտելիք ձեռք բերում, այլ դա պետք է համատեղվի տվյալ ոլորտում հաջողության հասնելու համար կոնկրետ օրակարգ լինի, ինչ գիտելիքներ է նաև պետք, որը տարբեր աղբյուրներից, բայց համակարգված նորմալ պետք է լրացվի, այսինքն ինչի մասին որ խոսում ենք, շատ ավելի ինստիտուցիոնալ, բարդ process է, դա ենթադրում է, որ օրինակ բիզնես կազմակերպության մոդելն էլ ամբողջությամբ պիտի փոխվի։ Ասենք բիզնես շարքում բանախոսության առանձին բանախոսության ձևով ավելի մանրամասն ներկայացված է, բայց մի կարևոր հանգամանքն էլ նա է, որ երբ որ մենք առանձնացնում ենք կրթության ժամանակահատված, հետո աշխատանքային գործունեության եւ հետո ենթադրենք թոշակային տարիք, այդ սերունդների մեջ այդ խզումն էլ է պրոբլեմատիկ։ Նաև այդ նոր տիպի բիզնես կազմակերպությունը ոչ միայն պետք է համատեղի կրթությունն ու աշխատանքային գործունեություն, այլ այդ սերունդների համագործակցություն, այսինքն ինչ նկատի ունենք։ Օրինակ թոշակային տարիքից հետո, որը հիմա ենթադրենք 60-ից հետո թոշակի են գնում, բայց կյանքի տևողությունը երկար է, այդ մարդիկ մեծ մասի համար լուրջ խնդիր է գնալ եւ կոնկրետ որևէ բանով չզբաղվելը, չէ՞։ Ու նաև դա կորուստ է հանրության համար։ Հիմա հատկապես ստրես։ Այո, եւ ստրեսը եւ մեր նման պետություններում, որ նաև ժողովրդագրական խնդիրներ կա, մենք այդ շքեղությունը մեզ չենք կարող թույլ տալ, որ 60-ից հետո մարդիկ ուղղակի հանրության մյուս մասի համար բեր դառնան, չէ՞, մեծ հաշվով այդպես է։ Հիմա բայց եթե իմաստությունն է կուտակված վերջին հաշվով։ Հիմա մի պահ պատկերացրեք մի կազմակերպություն, որը իրենից ներկայացնում է կոնկրետ, ասենք, աշխատանքային գործունեության, գիտության եւ կրթության սիմբիոզ։ Հիմա ես ինչը որ ասում եմ, դա մի հատ նոր տիպի կազմակերպության տեսակ է, որտեղ նաև այդ 3 սերունդները կան։ Կա այն միջին սերունդը, որը ավելի շատ աշխատանքի վրա է կենտրոնացած, բայց էլի սովորում է, եւ կա հանրակրթությունից հետո այդ կազմակերպություն մտած երիտասարդ սերունդը եւ ավելի ավագ այսօրվա բառերով թոշակային տարիքի։ Հիմա այդ թոշակային տարիքի փորձառու կուտակած այդ փորձը մարդիկ կարան այս երիտասարդների համար մենտորներ լինեն, չէ՞։ Եվ իրանց փորձը չի կորում, եւ իրանք օգտակար են, իսկապես ներդրում են ունենում, եւ նաեւ օգնում են, ասենք, երիտասարդներին։ Եվ նաեւ կազմակերպության հաջողության համար շատ կարեւոր է, որ 3 սերունդների տեսակետներն էլ արկա լինեն, որովհետեւ ենթադրենք, եթե ակտիվ կազմակերպությունում, եթե 35-ից պայմանական ասենք, կամ 30-ից 40 տարեկան մարդիկ են աշխատում, այդ մարդիկ չեն կարողանալու ի վերջո տվյալ կազմակերպությունը այդ ինչ գործունեությամբ որ զբաղվում է, իր հաճախորդների համար ինքը իրանք չեն պատկերացնելու երիտասարդների կամ տարեցների համար իրենց ոլորտում խնդիրները ինչպես լուծեն։ Բայց եթե 3 սերունդները համագործակցում են այդ կազմակերպության մեջ եւ աշխատանք եւ գիտելիքը, բիզնեսը կամ ասենք կոնկրետ գործունեությունը տնտեսական եւ կրթությունը այդ ամբողջը մի սիմբիոզի մեջ կարողանում ենք կենտրոնացնենք, չի բացառվում, որ դա այդ տիպի կազմակերպությունը մի հատ մեծ տնտեսական թռիչքի հանգեցնի։
Էլի էքսպերիմենտ է։ Այո, էքսպերիմենտ է, հիմա ի՞նչն է խանգարում, որ անենք դա։ Ես չեմ ասում ամբողջությամբ անցնենք դրան, բայց կարելի է որոշ ոլորտներում դա փորձել, եթե դա հաջողվեց, դա փորձել արտահանել։ Հիմա ոնց որ մեր երկրի օրինակով նույն ինչ որ մեկը ինչ որ ժամանակ նույն Թումոյի օրինակով փորձել են, չէ՞, հիմա արտահանում ենք դա։ Հիմա ինչի՞ չի կարելի փորձել նաև նմանատիպ փորձեր անել ու հետո եթե հաջողություն կա, դա փորձել արտահանել։ Աշխարհի համար մենք նույն Թումոյի օրինակով հետարքի ենք, չէ՞, դարձել։ Որովհետև ինչ որ մի բան է, որ մենք մեծ ջանք ինձ թվում է նաև չենք էլ դրել դրա արտահանման։ Իրանք են գալիս հետարքրվում։ Հիմա մի պահ պատկերացրեք, մենք տարբեր նման փորձեր ենք իրականացնում ու այդ փորձերից որոշները հաջողություն է դինում։ Պետք չի հարյուրավոր հաջողություններ։ Մի քանի նմանատիպ էական հաջողություններ արձանագրվեց, Հայաստանը հետարքիր կդառնա դրսի համար։ Իրականում հենց EIF-ի փորձն էլ է դրա մասին խոսում։ Տարբեր պրոյեկտներ դարձան ոնց որ այդ էքսպերիմենտներով իրանք լրիվ նույնը նոր երևույթ են ու գրավեցին այսպես զարգացած ուժեղ միջազգային կառույցները այդ էքսպերիմենտների խայծով կպան ու մնացին Հայաստանում, որտեղ լրիվ այլ մոտեցումով ինչ որ բաներ ստացան, շատ համաձայն եմ ձեզ հետ։ Տնտեսությունը մի քիչ ինձ թվում է անդրադարձանք բանի կազմակերպությունների մոդելի ձևով, բայց էլի հետաքրքիր մտքեր կային։ Սրանք պիտի մարդկանց համար ասենք, որ այն ինչու ոչ, այս ոնց որ զուտ քննարկումներ են, մտքեր են, որ ուզում ենք լսելի լինեն, բայց ոչ մի պարտադրող կամ ինչ որ չենք հավակնում ասելու, որ սրանք բաներն են, էլի, հա, վերջնական ճշմարտություններ են։ Այդ երկու մասով էլ, եթե ինչ որ բաներ կան, որ կուզեիք, ես կուզեի իրականում, բայց կթողնեմ ձեզ որոշեք։ Տեսեք, իրականում այս համատեքստում վերափոխումներ իրականացնելու կամ փոփոխություններ իրականացնելու համար շատ պարզ մեթոդոլոգիա կա։ Եթե մենք իսկապես ընդունում ենք, որ ազատությունը դա առաջադիմության չափանիշ է, հետևաբար, որպեսզի առաջադիմություն տեղի ունենա, զարգացում տեղի ունենա, մենք պետք է փորձենք ազատությունը սահմանափակող երևույթները գույքագրենք եւ հասկանանք դրանցից ոնց ենք ազատվում։ Մեթոդոլոգիան շատ պարզ է։ Հիմա, երբ որ մենք նայում ենք, ու նույնը վերաբերում է եւ կրթությանը, եւ տնտեսությանը, եւ գիտության ոլորտին, նա պետք է փորձել հասկանալ, որ հանգամանքներն են ազատությունը սահմանափակում, որ ֆենոմենները, երևույթները, եւ փորձենք այլընտրանքային լուծումներ գտնենք դրանց։ Հիմա այդ տրամաբանության մեջ բարձր ժամանակը սուղա, ես շատ մանրամասների մեջ չեմ մտնում, բայց մի քանի երևույթներ ակնհայտ է, չէ՞։ Հիմա հերթով գնանք։ Բարձու աշխատանքը սահմանափակում է մարդու ազատությունը։ Իհարկե սահմանափակում է։ Կան այլ ընտրանքային լուծումներ, իհարկե կան։ Հետևաբար հիմա կարա Հայաստանի Հանրապետությունը մի քայլ առաջ փորձի այդ կանոնակարգումը, խթանումը, որպեսզի ենթադրենք աշխատանքային հարաբերությունները ժամանակի ընթացքում փոխարինվեն այլ տիպի հարաբերություններով։ Կարելի է փորձել։ Հիմա եթե դա հաջողվի եւ լավ հաջող փորձի արդյունքներ ունենան, դա կարան տարածեն նաեւ աշխարհում։ Հաջորդը պետությունը եւ քաղաքացին կամ տնտեսավարող սուբյեկտները տնտեսական ոլորտում հարաբերվում են ամենաշատը որ հարցով, հարկերի հարցով։ Հարկերը ինչ են, համապարտադիր, անհատույց վճարներ։ Այսինքն սահմանումից էլ պարտադրված, հարկադրված եւ անհատույց։ Նույն իհարկե բարձր որ անհատույց չի, որոշակի ծառայություններ հետո մատուցվում են, բայց ուղղակի կապ չկա մատուցվող ծառայության եւ հարկի մեջ։ Այսինքն ըստ էության քաղաքացու կամ տնտեսավարող սուբյեկտի տեսանկյունից դա անհատույց եւ հարկադրված ինչ որ վճար է։ Հիմա դա ես չեմ ասում մի օրում, բայց կարելի է գտնել լուծումներ, որ ժամանակի ընթացքում փորձել հնարավորության սահմաններում 10 տարի, 20 տարվա, բայց տեսլական ունենալով դրանք փոխարինել, ինչ որ այլ լուծումներ գտնել։ Էքսպերիմենտ անել։ Շատերը իհարկե կասեն, որ ես օգտագործում եմ կամավճար հասկացությունը, այսինքն կամավոր վճարներ, երբ որ ինչ որ մի էտապում հանրությունը այնքան հասուն է, որ ենթադրենք կամավոր վճարներով բյուջե ձևավորենք։ Ես հասկանում եմ, որ շատերը սրանք կնայեն որպես աբսուրդ կամ ինչ որ շատ հեռու հեռանկար, բայց ինչ աբսուրդի բան կա, մենք հիմա ունենք չէ աշխարհում նման դեպքեր,
Շվեյցարիայում հանրաքվեով մարդիկ հրաժարվեցին պետական բյուջեից, պետական բյուջեն հնարավորություն ուներ ինչ որ չափի գումար բոլորին հատկացնելու։ Բայց հանրաքվեով մարդիկ դեմ քվեարկեցին ու մերժեցին դա։ Հիմա եթե մարդիկ լրացուցիչ բյուջեից գումար ստանալը մերժում են, ինչի կամավոր չեն կարող հարկեր վճարել, հարկ չէ, արդեն կամավճարներ վճարել։ Պետություններ կան, որ դա ներդրում են, որոշ դեպքերում փորձում են։ Հիմա եթե մենք փորձ կատարենք, ինչ որ պատկերացում ձևավորենք, որ 10 տարի հետո կլինի 20 տարի, ընդ որում համապատասխան բանախոսության մեջ ներկայացված այդ ճանապարհը, այսինքն սա տեսական խոսակցություն չի, այլ կոնկրետ քայլերի միջոցով կարելի է փորձել գնալ այդ ուղղությամբ եւ հանկարծ հաջողվի մի փոքր ավելի այդ ազատության մակարդակը ավելացնել, հարկադրանքը քիչացնել։ Իսկ եթե ազատության մակարդակը ավելացնում ենք, դա նշանակում է, որ վերահսկողության համար անհրաժեշտ ռեսուրսներն էլ կարելի է խնայել, չէ՞։ Հիմա եթե մի բանը հարկադրում ես, նաև այդ հարկադրանքը կիրառելու համար հսկա համակարգ ես պահում։ Ու հարց է առաջանում, ասենք, որ մասն է արդյունավետ այդ հարկադրանքի կիրառման համակարգի։ Մի խոսքով մեթոդն ավելի կարևոր։ Առաջարկող մեթոդը հետևյալն է՝ փորձել գտնել բոլոր ազատությունը սահմանափակող երևույթները եւ փորձել դրանցից ժամանակի ընթացքում առանց մեծ ռիսկեր ստանձնելու ձեր ազատվել։ Որտեղ դա հաջողվեց, փորձել այդ փորձը արտահանել։ Վերջին հարցը տամ Արման, ձեզ շատ հետաքրքիր ու նոր մոտեցումներ են, ամեն դեպքում շատ քիչ կարելի է ոնց որ ես չեմ հանդիպել այս ընթացքում ու ուրախ եմ, որ մարդիկ առիթ ունեն լսելու։ Սովորաբար վերջին հարցս եթե ունենայիք հնարավորություններ անսահմանափակ ինչ որ մի գիտեմ, լինի դա պետությունը կառավարելու մասով, լինի դա որոշակի ոլորտում փոփոխություններ իրականացնելու կամ կառավարելու մասով, ամենաառաջնահերթ խնդիրները կամ մոտեցումները, որոնք կփորձեիք ներդնել կամ որոնցով դուք ինքներդ կզբաղվեիք որպես ծայրահեղ կարևորության հարցեր, որոնք կլինեին։ Դժվար է պատասխանել միանգամից, բայց մի բան հաստատ կարող ասեմ, որ այն ինչը որ ներկայացնում ենք, ինչի մասին որ խոսում ենք, դրա պարզա փորձը կլիներ, որ դա իրականացնել, որը սկզբից սկսել ամեն դեպքում երևի միևնույնն է կրթությունը առաջնայինն է, այսինքն մնացած երկու բան երևի կնշեի, երկու առաջնահերթություններ, մեկը կրթությունը եւ նպատակը կլիներ, որ կրթությունը դառնար հնարավորինս կիրառական, այսինքն խնդրի շուրջ լիներ, կրթությունը լիներ արժեքահեն, որովհետեւ կրթությունը առանց արժեքային հիմքի դա դեռ փաստ չի, որ դրական արդյունքներ կապահովի, մյուսը կրթությունը, որ լիներ միտված ապագային, այսինքն կրթության նպատակը լիներ իրականությունը փոխելը, բարելավելը, դա նկատի ունեմ միտվածացնելով եւ կրթությունը լիներ ապակենտրոն, որովհետեւ այսօրվա դարում չեմ հավատում, որ կենտրոնացված կրթական մոդելները նույն մեր բուհերի դա ապագա ունի։ Ես առաջ մտածում եի, որ ինչ որ մի պահի բուհերը կփոխվեն, վերափոխումներ, հիմա հասկանում եմ, որ ոչ թե բուհերն են վերափոխվելու, այլ ինչ որ մի этаպից բուհեր գնացողներ չեն լինելու։ Այսինքն բուհերը մնալու են նույն վիճակում, մի քիչ կարող է փոխվեն, մինչև որ մի օր հասկանան, որ ոչ մեկը այդ բուհի կարիքը չունի։ Պատահական չի, որ սա ասում եմ, որովհետև ես արդեն տեսնում եմ ուսանողներ, որոնք ընդունվում են, մի տարի հետո կարող օժտված երիտասարդներ մի տարի հետո չեն շարունակվում, որովհետև իմաստ չկա շարունակվելու։ Շատերի համար այն սոցիալական շփումները եւ այլը որ կային ու ինչ որտեղ դա էլ էր կարեւոր, հիմա նաեւ այս համավարակի պայմաններում դա էլ որ չկա, ոչ կա կիրառական գիտելիքը, ու մի քիչ ծայրահեղացնում ենք իհարկե, եւ ոչ էլ կա այն մյուս կոմպոնենտը, հանրային այդ սոցիալական շփումները եւ բացարձակ իմաստը կորցնում է։ Հետևաբար առաջնահերթությունը կրթությունը կլներ այդ 4 նշած պարամետրերին բավարարելու առումով, մյուսը դա այդ սոցիալական շատ զգայուն այդ ռեֆորմները կարող լիներ, որ օրինակ հնարավորինս այնպես անել, որ քաղաքացիները հնարավորինս ինքնաբավ դառնային։ Հիմա դրա համար
օրինակի համար տարբեր խթաններ ա պետք, որ մարդիկ չափահաս դառնալուց հետո ինքնուրույն սեփական ոտքերի վրա կանգնած ենթադրենք մարդիկ դառնան, թե ենթադրենք այսինքն այնպիսի փոփոխություններ, որոնք միտված լինեն, որ մարդը որևէ մեկից կախվածություն չունենա, որ պահին, որ մենք կարողանանք որպես հանրություն մեր կրթական համակարգը գեներացնի ինքնաբավ մարդիկ, այդ պարագայում մեր պետությունը շատ ավելի ինքնիշխանության բարձր մակարդակ կունենա, որովհետև ինչպես արդեն նշեցի, ինքնիշխանությունը մեծ հաշվով այդ քաղաքացիների ինքնաբավության, ինքնուրույնության հանրագումարն է։ Այստեղ ես կուզեմ, որ ձեզ սխալ չհասկանան եւ եւս մեկ անգամ շեշտադրենք այն մասը, որ ինքնաբավ եւ ինքնուրույն լինելը չի նշանակում կորցնել դեմքը եւ միևնույն է մեր մոտեցումները կապված մեծերի նկատմամբ հարգանքի, հոգատարության եւ այլն, այդ միևնույնն է ոնց որ մենք բոլորս պատկերացնում ենք որպես օրակարգ, բայց ամուր ոտքի վրա կանգնած քաղաքացին շատ ավելի լավ կկարողանա այդ հարցերը միայն ինքնաբավ մարդը կարող է լինել եւ այդ հարգանքը ապահովել եւ վերաբերմունքը եւ իր երկրի համար լավ քաղաքացի լինել մարդը, որը որ ինքնաբավ չի, կախված է մյուսներից, միևնույնն է ինքը մեծ հաշվով չի կարող այդ բոլոր խնդիրները լուծել։ Շատ հետաքրքիր է, շատ շնորհակալ եմ Արման ջան, որ ժամանակ գտաք եւ միացաք մեր զրույցին, հույսով եմ էլի առիթներ կնեն, հաջողություն ձեր բոլոր նախաձեռնություններին եւ ովքեր որ ցանկանան էքսպերիմենտներ իրականացնել, ինձ թվում է արդեն կգտնեն ձեզ, որ մի քիչ ավելի մանրամասն պատմեք։ Շնորհակալ ենք շատ մեզ հետ եղելու համար, հաջողություններ, կհանդիպենք էլի։